Շանթ հեռուստաընկերությունը Funnyman Production-ը ներկայացնում են Մենք չենք սիրում կիսա թողնել գործեր, այդ իսկ պատճառով չի ժամանակն է раз и навсегда վեր դնելու այս կիսա եզրափակիչների Պրոֆեսիոնալ երկիչներ, թե պրոֆեսիոնալ մոդելներ, ահա թե ինչումն է հարցը, տիկնայք և պարոնայք, սա հումորի լիգան է, այստեղ մարդիկ իհարկե ծիծաղում են խնդիրների վրա, բարի երեկո, բարի գալուստ, մեր վերջին մենամարտիկ! Ինչ, մոդելների հավաքականը ընդեմ Միսակի մոտ, գնացեք պատրաստվելու, հաղթում ենք ձեզ հաջողություն և թող հաղթի ուժեղագույնը։ Թե որ թիմն է հաղթելու և ով է գնալու եզրափակիչ, այսօր կորոշեն ևս երկու շատ հիանալի անձնավորություն, նրանց կրծքերին այսօր կան պատկերներ, մեկի վրա Միսակի կեսն է և ևս մեկ անձնավորության, այո, իսկ մյուսի վրա գարիկը և նրա ծիտիկները։ Դիմավորեք, տիկնայք և պարոնայք մարդիկ, որոնք որ ընտրել են այս թիմերին և որոնք որ այսօր որոշելու են, թե որ թիմն է գնալու եզրափակիչ Արամ Մելիքյան և իհարկե Արմեն Սուքասյան։ Մարդիկ, որոնք որ այսօր Take it easy, relax իրավիճակում են, ծապանենք ևս մեկ անգամ, Սերգեյ Դանելյան և Գոր Հովանեսյան։ Սկսելուց առաջ ուզում եմ հարց տալ Արմենին և Արամին, տղաներ, այդ պատկերները ձեր կրծքերին ինչ-որ բան նշանակում են։ Մենք երկու թիմ ունենք, որոշեցինք, որ ով ում նկարով հագնի այս խումբիները։ Ինչպես եք որոշել։ Թուղթ ու գիշ։ Չէ, ես ասեցի, ի սկզբանե ես ավելի հավանում էի մոդելներին, Արամը Միսակին, ըստ ճաշակի, ըստ կողմնորոշման, Բայց ի տարբերություն։ Ի սկզբանե Արմենը հավանում էր մոդելներին, ես Արմենին, դա համար ես Միսակի մայքեն եմ հագնում։ Այո, բայց Միսակին հավանողը ամուսնացած է երեխա ունի, իսկ մոդելներին հավանողը մինչև հիմա ամուսնացած չի։ Այո։ Հիշեցնեմ, որ մեր այսօրվա մենամարտը, ինչպես նաև մնացած մենամարտները բաղկացած է լինելու երկու փուլից, առաջի փուլում թիմերը կցույց տան այն ինչ որ պատրաստել են, իսկ երկրորդ փուլը կոչվում է իմպրովիզացիա եւ միգուցե դուք էլ դառնաք այդ իմպրովիզացիայի մի գեղեցիկ մասնիկ։ Կարող ենք սկսել եւ այսպիսով ուշադրություն դեպի էկրան, քանի որ առաջի թիմի այցեկարտը արդեն պատրաստ է։ Բարև ձեզ ժողովուրդ ջան, կարեք ասեք ես ձեռինս հավա թե աքլոր։ Հեսա նայեմ ասեմ։ Առաջ է տաղավարում ցուրտ է, չի երևում։ Լավ, վերջի ժամանակներս նկատել եք, ոչ շատ դժվար է հավա աքլորից տարբերել։ Այդ դեպքում ինչ ենք անում ճիշտ է, զանգում ենք Արայիկ Հարությունյանին։ Բարև ձեզ պարոն Հարությունյան, ոնց եք։ Գերազանց, ինչի եմ սենց վատ խայրենով խոսում, էբա հայոց լեզուն համասարանների շանեք նորմալ կխոսայի։ Տրամար եմ ձեզ խոսում, Չէ, կատեք եմ, նաչալնիկ, լսի, նաչալնիկ, ստեզ մի հատ հարց կա ուրեմն, այսօր առավոտ մտնում եմ հավաբուն, տնեմ ես աքլորս ձույ է ածում, հիմա հնարավոր է մի 20 միլիոն փոխանցես, կինո նկարենք իրան աքլորի տեղ դրած հավի մասին, հնարավոր է էդի անենք, ու եթե մերինեի դերը պտի Հովանես Ազոյանը խաղար, Ես տրասգենդեր աքլորի դերը թո Անդրանիկ Հարությունյանը խաղա, Ոչ չի կարա, այ ախպեր դու տեսել ես իրա կտուցը, ոչ չի կարա, ինչ ես խոսում այ ախպեր։
Հայաստանում շատ են խոսում կանանց եւ տղամարդկանց հավասարության մասին։ Հավասարություն, ուրեմն կանայք էլ պետքա ծառայեն։ Եվ այսպես դիմավորեք իմ դասակին։ Մենք ուզում ենք ծառայել, հայրենիքը պաշտպանել, Տոթել պաշտպանած հայրենիքը շատ կինո հայրենիքն է երրորդ մասը։ աղջիկը ամուր պատա, զենքը ոչ ոքի չի տա, Չտավող չկա լավ ուզողա պետք։ Քարիկ ջան, ձեռը քեզ առնում։ Ոչ ձեր ես առնում։ Լավ, դե որ շատ եք ուզում ծառայեք, ուրեմն պետքա բժշկական ստուգում անցնեք։ Հələ շարվեք հասկանանք դուք պիտան եք ծառայությանը, թե չէ։ Ուրեմն նախ ասեմ, պետքա մեջքից սրսկել։ Ինչ մեջքից սրսկել աղջիկ ենք մենք։ Ձեզ չէ, ինձ ա պետք մեջքից սրսկել։ Մարդ ես, էլի հա։ Մարդ ես, հա։ Մեջքից սրսկել մարդ ես, կարող ա պորտկան պահիտակ, էլի, ես իմը մի։ Մարդ ես, ինչ ասես կարալնի, ով առաջինը, դու ես, ուրեմ կեզ մի անգամից ասեմ, դու չես կարա ծառայես, որովհետև դու արդա։ Թաթե։ Չէ, արդա դոշ ես, դրա համար դու չես կարա ծառայես։ Բլանք թելեմ մի կայլ առաջ, կայլով մարդ։ Դու ընդհանրապես չես կարա ծառայես, որովհետև դու շատ ցածր ինտելեկտ ունես։ Ով ասեց, իմ ինտելեկտը լավ էլ բարձր է։ Հա? Դե լես մարշրուտկու շոֆերի խաչբարան մի հատ հարց լուծի մեջից։ Հիմա կլու։ Ալո, կյանք, հələ լեսի հիշում ես, մենք միշտ ուր էինք ուզում իրար հետ գնայինք։ Ինչ? Սաունա։ Ոյ օպրես խիլոցից, լավ, պաչում եմ, պակա։ Լուծեցի առ, սաունա։ Սաունա? Պետություն Աֆրիկա մայրցամաքում, սաունացիանա դու գիժ ես։ Գիժը դու ես։ Աֆրիկայում շոքա, շոքա, սաունայում շոքա, շոքա, Աֆրիկայում լիքը նեգրներ կան, սաունայում լիքը նեգրներ կան։ Վապրոսի есть? Վապրոսով նետ, աշկիս դու են սաունայում էլ բանակից կազատվես, անցիս չարկել է։ Շամազիր, ես էլ եմ ուզում ծառայել բանակում։ Բայց դու ինչի։ Որտև միակ ձևը, որ տանը չմնամ, այդ բանակ գնալն է։ Բայց որպես ինչ ես ծառայելու։ Որպես յախշի, որ ֆիզիո չանեմ, ինչ ուզեմ ուտեմ ու շարային չքայլեմ։ Բայց դու են ասա սովորական կյանքում էլ ես էլի յախշի։ Չես բալապում, չես կալում ու ինչ ուզում ուտում ես։ Հələ կշերքին կանգնի։ Վсё լավ։ Գնում եմ բանակ։ Չէ, վсё կշերքը հեչ եղավ։ Ախր խնդրում եմ էլի ճիշտ հասկացեք։ Կակաչ ջան, ծիտիկ ջան, բեգեմոտիկ ջան, թիթեռնիկ ջան, գիշերային թիթեռնիկ ջան։ Խնդրում եմ էլի ճիշտ հասկացեք։ 2 տարին շատ է։ Դուք չեք կարա 2 տարի ծառայեք։ Հələ մի րոպե, հա։ Եթե տղաները բանակ են գնում 2 տարով, ապա մենք մարդի ենք գնում մինչև կյանքի վերջ։ Իսկ ամուսնական կյանքը մեր համար 1-ին-1 բանակ է։ Այս երգը նվիրվում է բոլոր այն կանանց, ովքեր ծառայում են ընտանեկան զորքերում, ովքեր դիմադրել են իրենց սկեսուրների հալածանքներին։ Ամուսնությունը, կանանց զինվորական ծառայությունը, որտեղ սկեսուրը գեներալն է, իսկ խեղճ հարսը շարքայինը, որտեղ սկեսրարին ասում ես հեր, իսկ քեզ քրվում են տիրոջ մեր։ Ամուսնություն, սամավոլկա ես գնում մորդ տուն, ավելը ձերքդ ես միշտ խնում, ու նասկիներ ես լվանում, ու եթե գլուխնա քո ծավում, սկեսուրդ քեզ սա չոք ասում, կամ բատակի սուրը, կամ բատ, ես պախատ եմ լինում, իսկ նա կայվաբար, Բոլ եմ լվանում, զուքարան եմ ակրում, իսկ տալես յախշի ապրում, կամ բատակի սուրը, կամ բատ, ես պախատ եմ լինում, իսկ նա կայվաբար, բայց օրը կգա և ես հարց կունենամ, ու արդեն հրամա ես կտամ, բոլերը լվա, զուքարանը մակրի, բայց
ուզում ես խզող լանը, հələ գալիս եմ։ Գալիս եմ։ Շարունակել եմ։ Մի րոպե Գարիկ։ Արա ինչ եղեց Յաննա ջան։ Մի րոպե Գարիկ։ Դու Մարտիրոսյան Գարիկը չես։ Չէ։ Ոնց։ Բայց Comedy Club-ը չի։ Չէ։ Բայց Մորուկովը Comedy Club-ի պրոդյուսեր Արտուր Ջանիբեկյանը չի։ Չէ։ Ոնց։ Բայց ես քեզ դες բան չեմ ասել։ Դու չես ասել ինքն ասել։ Մեր մեջ ամեն ինչ վերջացած է։ Ու այն հուշանվերներ, որ քեզ տվել էի, հետ տուր ինձ։ Հələ սրանն այ որ հոգել է։ Արա բելե։ Ջաննա ջան, կարամ հասկանամ, ես ինչ անգրագետ բաներ ես անում։ Տպավորություն է, որ երրորդ դասանի աշակերտը քեզանից խելացի է։ Չկա նման բան։ Չկա նման բան, այ օրինակ Սիս համայնքի բնակիչ Սամվելը, ժողովուրդ ջան, հիշում եք, էս երեխուն։ Շատ կլաններ ունեն գյուղի հետ կապված, Ասեք, որ հաստատ խելացի երեխա է, ու իրանից էլ խելացի է։ Չի կարա ինքը ինձնից խելացի լինի։ Հələ մի րոպե, ինչպես ասել է Չարլզ Դիկենսը, երբեք մի ասա երբեք։ Հնդում եմ ծամարեք Սիս համայնքի բնակիչ Սամվելին, ով վերջերս այդնի դարձավ իր խելացի պատասխաններով։ Եվ ես առաջարկում եմ անցկացնենք ինտելեկտուալ մենամարտ։ Սիս համայնքի միշտական դպրոցի աշակերտ Սամվելի և օլիգարխների համար աշակերտու շորեր ակնող Ձիաննայի միջև։ Եվ այսպես սկսենք ամենապարզից, բկլիկ ձկնիկ բանաստեղծությունից։ Ձեզանից ով գիտի այս բանաստեղծություն։ Ես գիտեմ, ձկնիկ լողտուր լողարա, դրսի որսը թողարա։ Իսկ ինչի մասին է այն։ Բկլիկ ձկնիկի։ Իսկ ինչ կասի Սամվելը։ Փորձելով վերլուծել Աթաբեկ Խնկոյանի նույն ինքը Խնկո ապոր բկլիկ ձկնիկ բանաստեղծությունը, հասկանում ենք, որ այն արտացոլում է մեր այսօրվա իրականությանը, որտեղ բկլիկ ձկնիկը մեր այսօրվա ստանդարտ պաշտոնյան է։ Հրաշալի է Սամվել ջան։ Իսկ առաջին տողը ոնց կմեկնաբանես։ Ձկնիկ լողտուր լողարա, այս նախադասության մեջ կոչականը ձկնիկն է, որին հեղինակ ուղղություն է տալիս, որպեսզի կատարի ճիշտ գործողություններ, եւ ելնելով նրանից, որ ձկնիկը մեր այսօրվա պաշտոնյան է, հետեւաբար նրան ուղղություն ցույց տվողը մեր վարչապետն է։ Ձկնիկ լողտուր լողարա, սրանով վարչապետը ասում է պաշտոնյային, որպեսզի կայուն աշխատի։ Արա ես ինչ երեխա արա։ Արա ես ինչ ֆենոմենալ չորպա արա։ Հələ երկրորդ տողն է վերունից տենց։ Իսկ երկրորդ տողով դրսի որսը թող արա, մեզ մոտ ամեն ինչ շատ պարզ է, չնայած հետո քո նմանների համար պետք է բացատրել այս տողերով։ Սրանով վարչապետը զգուշացնում է բկլիկ պաշտոնյային, որպեսզի հեռու մնա ապօրինի հարստացումներից եւ կոռուպցիայից։ Հրաշալի է, իսկ այստեղ շեկլիկի եւ բկլիկի տարբերության մասին ինչ կասես։ Ինչ չլսեց շեկլիկը, ինչ չլսեց բկլիկը։ Շեկլիկ ասելով ամենայն հավանականությամբ ակնարկում ենք Աշոտյանին։ Բայց ինչից ենթադրեցիր, որ Աշոտյանը շեկլիկ է։ Բայց ինչից ենթադրեցիր, որ Աշոտյանը շեկլիկ չի։ Այդ ճիշտ ասում չգիտեք։ Եվ շարունակությունը, որը կարծում եմ պարզից էլ պարզ է։ Հոպ կուլ տվեց նա որդը, կարթը մնաց կոկորթը։ Հրաշալի է Սամվել ջան։ Իսկ վերջում մեզ ինչ կմաղթես։ Եվ վերջում կմաղթեմ, որ Հայաստանի ֆուտբոլի հավաքական ընտրվի Հայկ Ձան։ Ով։ Հայկ Ձան։ Ձեր գյուղապետ Հայկ Ձան։ Դու չէ, ձեր քաղաքապետ Հայկ Ձան։ Ես էլ ասում ինչ Հայկ Ձան։ Բայց ինչի ինքը։ Ինքը չեր ասում, պասերով աղբերներ ջան, պասերով։ Նինա ջան, ես ինչա վիճակը։ Իսկ ինչ է վիճակս, իմիջիալից ես պրոֆեսիոնալ բալետ պարող եմ, ունեմ շատ իժաշնի պլաստիկա։ Պլաստիկա։ Պլաստիկա ինչն ունի։ Դու ոնց կարաս պլաստիկա ունենաս։ Ուզում ես սալտո անեմ տենաս։ Հələ փորձի։ Չո դե հələ ոտս պահի։ Չէ, լավ, հավատում եմ, մի արա։ Իմիջիալից ես շատ նեղված եմ։ Բոլորը տեսել եք, չէ, Արեմեն Պետրիի կուզես երկի տեսահոլովակը։ Իսկ սկզբանը այդ բալետ պարող աղջկա տեղը ես պետք է լինեի, բայց վիճիցիլի իրակ իմ նուր պարվեստը չգնահատեցին։ Մի հատ բոլորը ուշադրությունը էկրանին, հա։
Քո դիմաց կանգնած եմ ես Մի տղա ով պարզապես Շատ սիրում է քեզ Իմ աչքերն ես դու Քեզանով ես այս կյանքում Զգացմունքներս եմ կարդում Որ սեր ունեմ մարդու Ուսես աշխարհն առանց կարտես Դու միայն ասա Ինչ որ ուզես Կուզես Քեզ համար հորինեմ Արևի փոխարեն Մեծը ավելի Եթե դու կուզես Աշխարհից ես հիմա Կշարեմ քո դիմաց Անունը քո էլի Ամեն ինչ որ կուզես Երկուսով նայենք մենք լուր Հենց այդ կետը ամենուր Դառնալու է դուր Երազան տեպի Երկնքին հիմա կպիր Կտեսնես ձեռքի տապին Սեր է գրվելու Երևս այսքանը բեմին եք Սամվելը, Գարիկը և նրա մոդելները։ Մոդելների հավաքական և Սամվել Սիսակեցի Հիանալի ելույթ էր, շնորհավորում ենք ձեզ Վերջին կիսաեզրափակիչի առաջին մենամարտի կեսը տեսանք և ժամանակն է տեսնելու առաջին մենամարտի երկրորդ կեսը, այսինքն երկրորդ թիմի ելույթը, բայց երկրորդ թիմի ելույթից առաջ իհարկե պետք է դիտենք նաև երկրորդ թիմի այցե քարտը, ուշադրություն դեպի էկրան Խնդրում եմ վիսոկին դրեք 15 պակասի վրա էլի Եթե զգում ես խորովածի հոտ, ապա համեցիր Միսակի մոտ, բեմին է Միսակի մոտ թիմը Եգոր Բլումովը արդեն ներկայացրել է մեր ժյուրիի անդամներին, բայց մենք կարծում ենք, որ նման ֆենոմենալ և հիանալի մարդկանց տաղանդները պետք է ներկայացնել ավելի ճոխ ձևով Ով է այստեղ հաշտոցում։ Ժյուրի, ժյուրի, ժյուրի Ով է այստեղ միշտ փայլում։ Ժյուրի, ժյուրի, ժյուրի Ով է բասկաթոռներին նստում։ Ժյուրի, ժյուրի, ժյուրի Ում ենք առաջինը ներկայացնում։ Գորի, գորի Մեր գորը շատ տաղանդավոր է Նա չաղջիրականում Նա սրացիկնի հատ տղայա Ուղակի լավա չախաղում Հաջորդը Սերգեյ Դանելյաննա Իր մերկությամբ կանի լեղաճակ Ունինա իր կուսակցությունը Ոնց ունի 3 տար Միսակ Անդոն ու Ռաֆոն իրար ենքան են սիրում Որ Հայկոն ու Մկոն նայում են նախանձում Ուր էլ որ կան նրանք այնտեղ տիրում է տոն Անդոն Ռաֆոն շատ սիրուն սույկ են բայց եմ չկա Անդոն Հաջորդը Արամ Մելիքյաննա Մի ֆանտաստիկ հանդիսաբա Մելիգայի նա տնորեննա Ով ունի ընտիր վոգալ Նա միստր ֆանտաստիկնա Եթե ունեք դուք հարսանիք
Արագրեք հեռախոսա համարը 055 Եվ վերջում, երկ Արմեն Սուքյասյանի տաղանդների մասին Շնորհակալություն այսքան Արմեն Սուքյասյանի տաղանդների մասին եւ մենք անցնում ենք առաջ Շարունակենք ավանդական դարձած մեր էջով։ Ֆիլմերը ունեն նախապատմություններ, գրական ստեղծագործությունները ունեն նախապատմություններ, բայց քչերը գիտեն, որ երգերը նույնպես ունեն նախապատմություններ։ Եվ այսպես երգերի նախապատմություններ։ Ամբողջ գիշեր ավտոսելը վանում առավոտյան արթնացա ու տեսա որ իմ ավտոն կեղտի մեջ կորել ա ով ա արել Թոշակառուն մոտեցավ պատգամավորին եւ խնդրեց իր թոշակը բարձրացնեն պատգամավոր ասաց գնա էլ փող չկա բայց մի տխրիր քանզի փոխարենը ես Երկնքի բոլոր աստղերը քեզ եմ նայում աստղերը բոլոր աստղերը Ստրիպտիզ ակումբում կարմիր նոր աղջիկ ու մածականներ հարսիկ Եվ հաճախորդները զաժիգալք են վառելով կանչում են նրան ասելով Շատ հաճախ մեր ելույթների տակ լինում են բացասական կարծիքներ եւ մեկնաբանություններ, բայց դրանք մեզ չեն հուսահատեցնում, քանի որ ինչպես ասել է բրիտանացի մեծն դրամատուրգ Բեռնարդ Շոուն, հաջողության հասնելու համար պետք է առաջացնել որքան հնարավոր է շատ մարդու վրդովմունք։ Ինչ ես խոսում Բեռնարդ Շոուն տեսման չի ասել Բեռնարդ Շոուն ասել է որ մենակ հայերն են որ կարան են որ կոֆեի տաքսես մի քիչ մնում է ժողովուրդ ջան որ վրան ջուր ավելացնեն որ մի հատ էլ կոֆե եփեն Դու ավելին ասեմ, հələ որ մի հատ էլ տես մի քիչ տակը մնա, մի հատ էլ կեփեն կոֆե։ Միսակ ջան, բա դու ինչ ես խոսում, բրիտանացի դրամատուրգ Բեռնարդ Շոուն տենց բան չի ասել։ Լսի, կարող է բրիտանացի Բեռնարդ Շոուն չի ասել, բայց երևանցի Բեռնարդ Շոուն ասել է։ Եվ այսպես, 2000-ականների ամենասիրված հումորային նախագիծը Բեռնարդ Շոուն։ Դիմավորեք Բեռնարդ Շոու հաղորդման համահեղինակ եւ բարող Արտյոմ Մարկոսյան։ Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, ողջույն, սիրելի հանդիսատես, ողջունում եմ ձեզ հարգարժան ժյուրի։ Ինչպես եք, տրամադրությունը ինչպես է։ Շատ լավ, ես էլ շատ ուրախ եմ, ինձ շատ հաճելի այսօր գտնվել այստեղ ձեր տաղավարում։ Շատ լավ ամենից շատ։ Շատ շնորհակալություն Արտյոմ ջան, որ չմերժեցիք ու եկաք, ուրեմն ասեմ մի անգամից, որ մենք ամեն ինչ արել ենք, որ վերարտադրենք ձեր այն ժամանակվա տաղավարը, ձեր սեղանը։ Գիտեք նույնիսկ ովքեր են այստեղ են, այն արհեստական ծիծաղացողներ են, որ ինչ ասում եք խնդում են, ինչ ասում եք խնդում են, հələ մի բան ասեք։ Հələ մի բան ասեք։ Դե ինչ ասեմ։ Ալա վերջ տվեք ամուր։ Խնդրեմ։ Ուզում եք փորձեք։ Միսակ։ Չէ, ամեն ինչ լավ է, նորմալ է, ամեն ինչ։ Կարող եմ ցույցել, իսկ արդեն կարող եմ ցույցել, դե փորձենք սկսենք հիմա, էլի։ Դուք սիրելի հանդիսատես հարգարժան ժյուրի սկսում ենք Բեռնարդ Շոուն, եթերում Բեռնարդ Շոուն է։ Արտյոմ ջան, լավա չէ ամեն ինչ։ Լավա չէ։ Սեղանը կապարողներ կան։ Բայց չէ։
Միսակ ջան, Յանա ջան, եթե ուզում եք վերարտադրեիք այդ մեր ժամանակների Բեռնարդ Շոուն, որ ասում եք, իհարկե աշխատել եք, բան չունեմ ասելու, բայց ախր աղջիկները մեր աղջիկները չեն, էլի։ Ջայլեք, ոչինչ, այստեղ են ասում, էլի, հին ասացված կա, երեխան ուղարկի աղջկա, հետևից գնա։ Լավ, մի րոպե դուք ենքում գնացեք, երեխեք։ Այ հիմա, հարգելի բարեկամներ, եթերում իրական, իսկական Բեռնարդ Շոուն է։ Կամած, միսակ օգնի, կամած, միսակ չսխմես, կամած չսխմես, միսակ օգնի, ձեր կյանքի մերն է ես ձեր ցավը տանեմ Այ կամած, միսակ կպոկնի, միսակմի Այ հիմա սիրտս տեղն եկավ, հիմա շունչ եկավ վրես, ես ձեր կյանքի մերն եմ Աղջի, ոնց ես եմ ջան, ասում եմ ոնց ես եմ ջան, աղջի կնարիք, աղջի գիտես ես կեզ ոնց էի կարոտեն, աղջի գիտես ես կեզ ոնց էի կարոտեն, կնար ջան, հետո, հիմա ես մերոնք են, հիմա կարող ենք սկսենք, Այ մարդիկ կարող ենք սկսենք սիրելի բարեկամներ, չէ, չենք կարող սկսել։ Հիմա ինչ եղավ Արծում ջան, ամեն ինչ կա։ Ջահել են էլի։ Ուրեմն, էլ բան չի պակասում։ Ինչ է պակասում, դե ծիծաղողները կան։ Այդ նորմալ է, աղջիկերը կտեղում են, բայց այս հաղորդումը առանց Արմեն հնարավոր չի որ լինի։ Դուք հիշում եք, այստեղ պետք է Արմեն լինի, այստեղ պետք է Արմեն լինի։ Այս հաղորդումը առանց Արմեն անհնար է, այդքանը հարց չկա։ Ես գնում եմ Արմեն բերեմ։ Դու այդտեղ դու Արմեն բերող ես հետ։ Արմենա պետք ես գնում եմ Արմեն բերեմ։ Արտյոմ ջան, խնդրում եմ հանգստացեք, մի նյարդայնացեք, ես ինչ կարող եմ անել ձեզ համար։ Հեռախոսում ես։ Հա։ Տուր հələ։ Խնդրեմ։ Ալո, Արմեն դու ես։ Էս Արմենը չի։ Բավա։ Իրա օգնականն է, Արմենն է։ Արմեն, աղբորպես ստից բաներ մի արա, բա ուր ես Արմեն, ուր է։ Ինքը ռայոնա գնացել։ Արա դե լավ էլի, արա տենց էլ բան չարեց էլի, միտեղ պատերժկա չայց, ասա քաղաքում տուն առելի 20 տարի է ասում եմ։ Արմեն էր պետք, բերել եմ Արմեն։ Խնդրեմ, ես էլ ձեզ Արմեն։ Շոու կարանք սկսեմ։ Դե ինչ, եթերում է Բեռնարդ Շոուն Արտյոմի և Արմենի հետ։ Հարգելի բարեկամներ, եթերում է Բեռնարդ Շոուն Արտյոմի և Արմենի հետ, հիմա ես ուզում եմ մենք անդրադառնանք այն մեր ամենասիրելի էջերից մեկին, աղջի, մեր ամենասիրելի էջերից մեկին, ինչ կարող են անել միայն հայերը։ Եվ այսպես, ինչ կարող են անել միայն հայերը, ես հիմա ձեզ կասեմ շատ արդիական մի բան, որ անում ենք բոլորս, շատ արդիական, հիմա ուշքրետ գնալու է։ Մենակ հայերը կարող են են նուպագազի ձվերով խաղից խաղալ, ասենց խաղում են իրանք հերիք չի, երեխու ձեռից են վերցնում խաղում են, էդ էլ հերիք չի, հիմա արդեն տետրիս են արել, տետրիս են արել, սաղորը տետրիս են խաղում, սաղորը, բայց ամենաշատը սիրում են այդ տետրիսին երկար են, մեջի երկար, որտև երկարը ամենտեղ մտնում է, ամենտեղ պարկում է, բայց այն որ մի հատ սենսը կա, որ մի հատ սենս կա այսին, այդ չի հարմարում, ոչ չի հարմարում, շատ Արտյոմ ջան, կներես տետրիսը ինչ է։ Ինչ։ Տետրիսը ինչ է։ Արմեն ջան, տետրիսը ինչ է։ Ինքն է հնարել։
Իրանից էլ հարց եք, որ Արտյոմ ջան, 1000 ներողություն, բայց դու ոնց որ տրենդի մեջ չես, էլի։ Ինչի մեջ եմ։ Տրենդի։ Yes. Ակցի լսում է։ Ասում դու տրենդի մեջ ես, ես Արտյոմ Մարկոսյանը Միսակ, ասում տրենդի մեջ ես, արիստեր։ Միսակ, տրենդը ինչ է։ Տրենդը են որ sense միշտ ինչ որ update ես լինում, բան տարօրինակ ոնց Միսակ, չեմ ջոգում ինչ ես ասում, տրենդը ինչ է, Միսակ։ Մի խոսքով վեշնի նոր։ Հա, լավ դե տենց ասա, մի խոսքով վեշնի նոր, հա։ Լավ, հիմա ուրեմն ձեզ կներկայացնեմ վեշնի նոր տրենդի մեջ ինչ կարող են անել միայն հայերը։ Ասում եմ, որ մենակ հայերը կարան WhatsApp-ով մտնեն setting-ների մեջ, download անեն last story-ները ու use անելով old screen-ները, send անեն իրանց friend-ներին, follower-ներին, blogger-ներին, comment-օրներին, admin-ներին, moderator-ներին, Viber-ներին, sysadmin-ներին ու gamer-ներին, Ախ, բայց ամենակարևորը էս էլ հեչ, այս սա հեչ, ամենակարևորը, որ չմոռանան ջնջեն բրաուզերի մեջից իրանց last story-ն։ Այդ է ձեզ տրենդի մեջ չես։ Եվ այս ամենն էլ հաշվի առնելով, մենք մնում ենք նույն կարծիքին, որ դե լավն ենք, էլի, լավը, որ ասում ենք չի կարողանալու ոչի բան անի, սենց եմ անում բան չի անում, սենց արեցի չի տկետո, հասկանում եք, ես իզուր եք ասնեել է, լավ է, ես իզուր եք, վերցրու իրան, Այսօր շատ են ասում, որ մեր սերունդը չի կարդում, փոխարենը բոլորը լսում է ռաբիս երաժշտություն։ Մենք որոշել ենք գրականության լավագույն ստեղծագործություններից մեկը ներկայացնել ռաբիս երգերի ոճով։ Եվ այսպես Ռոմեո եւ Ջուլիետ։ Չի եղել լուսնի տակ երբեք ողբ այնքան խոր, որքան Ջուլիետի եւ Ռոմեոյի ողբը սքավոր։ Ծնվեցին երկու դժբախտ սիրահար, որոնց վշտերն ու մահը դառնաղեր, քենական տեղը ջնջեցին հավեր։ Իսկ հիմա հարգելի բարեկամներ, ծանոթացեք հերոսների հետ մեր։ Ես Ռոմեոն եմ, իտալացի տղա եմ, սաղկյանքս մաքուր ապրել, ոչ մի մրջու չեմ տրոնել։ Ես Ջուլետիկն եմ, մաքուր կարգին աղջիկ եմ, նամուսով եմ միշտ ապրել, նույնիսկ ծնվելուց տկլոր չեմ եղել։ Ռոմեոն ու Ջուլետան, թույլ խմեցին ու բերան, դժով կնկան հետ չեկան, ջան, բայց երեք առաջ անցնենք, ամեն ինչ հերթով պատմենք, պատմությունը էս դաժան։ Եվ երբ առաջին անգամ հանդիպեցին, նրանք միմյանց հետ այսպես խոսեցին. Ռոմեո, իսկ դու ինձ որտեղ տեսար առաջին անգամ։ Տերտերի այգում մի աղջիկ տեսա, խելքս գլխիցս տարա, բայց էդի դու չէի։ Հետո Թումոյի այգում մի աղջիկ տեսա, կարծեցի դու ես, էլ դու Հետո կոմայգում մի աղջիկ տեսա, են էլ պարզվեց տղայա, դալարինքցի ժուժունա։ Հետո Վերոնայի այգում մի աղջիկ տեսա, այդ մեկը դու էիր, ինչպես կպատասխանես իմ սիրուն Ջուլիետա։ Հալելիա, գիլանիլ մինալ խամրա։ Ջուլիետան ասում է, որ շատ է սիրում Ռոմեոյին։ Եվ մեր սիրահարներին այդ պահին հանկարծ տեսավ Ջուլիետայի եղբայրը զայրացած։ Ես ինչ ես անում, արա, ես կնոջս ես մոտիկ ծանը։ Ինչ ասելով ով կա
քրոջս մոտիկնա, այնպես կանեմ վաղը ծնող կդառնա, ինձ չասելով ով քրոջս կպաճի, նենց կծենծեմ, էս ինքերի կկանչի։ Եվ սկսվեց կռիվ արյունալի, որտեղ բոլորն իրեն զգում էին ինչպես Բրուս Լի։ Աղլեմ թափեն փոշին, ավտոմատս վերցանեմ, ու շարեմ հնդոշին։ Ինչ ես խոսում տափուկ, գնամ մատիտս բերեմ, ոչ ուգիտ նկարեմ մուկ։ Կացով խփեն քեզի, գիշերները Ռոմեո, դու տակը քո մեզի։ Դու ունես սածր IQ, ու հիմա բան չես շոգի, ես քեզ ասում եմ What you say? What the fucking tell you? I'm Willow. Some of them just shit. But my face is low and my pig is showing you. Some of the big now green and my better cover you. And this bitch so tired. I'm thinking about fine. Don't put in my kids in no, but in my pig and I'm sharp and my bees on. Romeo, yo, I'm not a killer. Եվ այդ տաքացած պահին Ռոմեոն տետեյով կրակեց Տիբալդին։ Իրականացավ Սերգեյ Դանիելյանի երազանքը եւ նա դարձավ առավոտը շանթում հաղորդման միակ տղամարդը։ Որպեսզի պետք չլինի ոչ ոքի զոհել, երեխեք ճանճտապեք ավարտել։ Ռոմեոն ու Ջուլիետան, թույն խմեցին ու մեռան, դժոխ կան հետ չեկան, ջան, բայց եկեք արագացնենք, մարդկանց չներվայնացնենք, թույն խմենք ու շոմերնենք։ Կներեք ես յուբկայով եմ չմեռնեմ, էլի։ Ստոպ, ես անջատեք այդ ամեն ինչը, անջատեք ես ինչ այստեղ կատարում, ինչ մերերներ են այստեղ պարկած գետիներին, չեք էլ ամաչում, աղջիկ ջան, դու չես ամաչում։ Բարի երեկո, հարգելի բարեկամներ, ես հայագետ, քաղաքագետ, լեռնիկ հայուրցն եմ, բարի երեկո։ Վերկացեք գնացեք այստեղից, ես նոր լսում էի դուք իմ գնացեք ռադիգի, ես նոր լսում էի, թե ինչեր են այստեղից խոսում դա ռաբիզ, մենք չպետք է մոռանանք, հարգելիներս նաև որ ունեցել ենք հզոր թագավորներ և նույնիսկ էպիկական հերոսներ, Սասունցի Դավիթը ապամի հիշեք, թե ինչպես էր նա ամեն անգամ փաթաթվում իր սիրելի տիկնոջը, Ռախատ Լոկոմին, Խանդոտ Խաթոնին, նստում իր հրեղեն ձին, Ռասուլ Գամզատովը, Քորքել Ջալալին, ներողություն, հանում են իր սուրը, Թուրքիցակին, թե Թուրքիցակին, ճիշտ ասած ես ես հայրենի շեշտանումներից բան չեմ հասկանում, և կիսում էր թշնամու երկու մասի, այդ դա է կարևորը, և մենք չպետք է մոռանանք մեր առաջնային դերի մասին ամբողջ արևելքում, և հիմա ես դες կապացուցեմ, մի րոպե, Չկարծես մոռացել եմ, ես ներողություն եմ խնդրում, կարող է պատահմամբ ինչ-որ մեկիք մոտ լինի Լենտիպոգրաֆիայի 1981 թվականին արտադրած политическая карта мира масштабом 1000 ГОСТ 35 անկյունում կլոր շուրջի բաժակի հետքով։ Ունեք այդպիսի բան։ Չէ։ Ափսոս։ Լավ։ Այստեղ հլա, այստեղ։ Հիմա ծափարություններ արդեն Ռոմեոն չի։ Տղաջալինաթորը բեր, եթե կարտեզ չկա, հիմա դու ինձ կոգնես, կանգնի աթորին, կանգնիր, մեջկով կանգնի դալիճը կիզանից չի նեղանա, այսպես, սա աշխարի կարտեզն է, լավ, բաբաթին կարտեզ է, ինչպես տեսնում եք, հիմա սկսում ենք, սա գլուխն է, որը բաղկացած է երկու կիսագնդից, գիտեք, Սա Ռուսաստանն և Ամերիկան, որտեղից էլ ղեկավարվում է ամբողջ աշխարհը։ Սրանք ձեռքերն են սրանք, ՄԱԿ-ը և Եվրախորհուրդը։ Սա աշխարհի սիրտն է, այստեղ աշխարհի սիրտն է բաբախում, Հայաստանը, բաբախիր աշխարհի սիրտ։
Այստեղով անցնում է աշխարհի ողնաշարը, այստեղ Արցախն է, աշխարհի ողնաշարը։ Եվ մենք պետք է անենք ամեն ինչ, որպեսզի ողնաշարը լինի ամուր եւ կանգուն։ Այստեղից անցնում է սահմանամերձ գոտին, այստեղ։ Եվ հիմա, եթե սա Հայաստանն է, սա Արցախն է, սա սահմանամերձ գոտին է, ապա որտեղ է գտնվում Ադրբեջանը։ Այո, ձեր պատկերացած տեղում ենք նույն տեղում։ Եվ ինչպես գիտենք, Ադրբեջանը միշտ պատմականորեն բաժանված է եղել երկու հավասար մասերի։ Այո։ Եվ ինչպես գիտեք, յուրաքանչյուր երկրի կենտրոնում գտնվում է իր պարլամենտը, այս դեպքում Մելի մեջլիսը, որտեղից ժամանակ առ ժամանակ դուրս են թռչում անպատասխանատու հայտարարություններ, եւ գորգորոցներ։ Եվ շատ ցավալի է, որ ժամանակ առ ժամանակ ՄԱԿ-ը եւ Եվրախորհուրդը անտեղյակ ամեն ինչից ուշադրություն չեն դարձնում, որ իրենց պարլամենտի ետևում պահկված են ենգաբար Իլհամ Ալիևը։ Բանով, ամեն ճիշտ Մեհրի բանով։ Իսկ ՄԱԿ-ը եւ Եվրախորհուրդը բռնելով Ալիևի պոչը, բռնեք Ալիևի պոչ, այդ տղա։ Չեն թողնում, որպեսի սիրտը իր ուզածը անի, սիրտը իր ուզածը, ներողություն, այսպես հարգելի բարեկամներ, ծափահարենք քարտեզի, շնորհակալություն։ Իչի, եւ հիմա քանի որ ես գտնվում եմ երկիչների միջավայրում, հայրենասիրական թեմաներով մի փոքր հատված կներկայացնեմ, որպեսզի ընդգծվի մեր հայկականությունը, այս սա է պետք անել։ Maestro. And then just hurt me till I get my satisfaction. Ես իմանուշ Հայաստանում ես շատ բաց եմ սիրում, մենայի անախտիկների պորտավարը չեմ սիրում, մեր աստղերի հողմանը վաղմուղը բլանը չեմ սիրում։ Այսպես, իսկ դուք շատ լավն եք, ամեն ինչ դեռ արջևում է, դե ասա։ Շնորհակալություն բեմի մեր Միսակի մոթիմը և Աջում Մարկոսյանը։ Միսակի մոտ և Աջում Մարկոսյան։ Երկրորդ թիմն է ավարտեց իր ելույթը, բուռն ծափարություններ երկու թիմերին է։ Եվ այսպիսով երկու թիմերն է ավարտեցին իրենց ելույթը, այն ինչ որ պատրաստել էին, եւ մենք կամաց անցնում ենք երկրորդ փուլ, որը կոչվում է իմպրովիզացիա։ Իմպրովիզացիա փուլը սկսում է տիկնայք եւ պարոնայք, ես զինված եմ, քանի որ իմպրովիզացիան հոսանքով է։ Ունենք թիմեր, ունենք մարզիչներ, որոնք այդ թիմերին ընտրել են եւ ունենք մարզիչների ձեռքերին եւ թիմերի ներկայացուցիչների ձեռքերին այս սարքավորումները, որոնք որ ցավալի են բավականին։ Ինչ է տեղի ունենում։ Առաջին փուլում իմպրովիզացիայի հնչում է հարց ժյուրիից, որի սրամիտ պատասխանը մենք ակնկալում ենք թիմերից։ Եթե թիմերը ծիծաղել են պատասխանում եւ դալիճը ծաղում է, կամ ես ծիծաղում եմ, ուրեմն տոկի են տրվում այս երիտասարդներ ինձանց աջ եւ ձախ կանգնած, դե ինչ կարող ենք սկսել եւ այսպիսով հարց ժյուրիից սկսում ենք Գոր Հովհաննիսյանից, հնչեցրեք ձեր հարցը։ Ինչ ուտել 6-ից հետո, որպեսզի չչաղանաս։ Միսակի դեպքում էլ է ակտուալ դա, այո։ Ինչ ուտել 6-ից հետո, որպեսզի չչաղանաս։ Ահա, Միսակի մոտ թիմը ունի պատասխանը։ Ինչ ուտես 6-ից հետո, որ չչաղանաս։ Բյուջե։ Բյուջե, ուշադիր տղաներ։
Ահա, մոդելները ունեն պատասխան։ Ինչ ուտել 6-ից հետո, որպեսզի չչաղանաս։ Ժամացույցը։ Կերար, պարոն Դանելյան, ձեր հարցը հնչեցրեք, խնդրում եմ։ Բարձրաձայնեք ձեր հարցը։ Ժյուրի անդամները որ մուլտֆիլմի հերոսներին են նման։ Շնորհակալություն հարցի համար եւ այսպիսով Շռեք Նոեշոն։ Եվս մեկ պատասխան, մոդելներ ունեն։ Ժյուրի անդամները մուլտֆիլմների որ հերոսներին են նման։ Չգիտեմ ով ումա նման, բայց դու Սերգեյ ջան, точный ёжик в тумане։ Իսկ հիմա անցնենք երկրորդ փուլին իմպրովիզացիայի էկրանին կայտիվի նկար եւ թիմերը պետք է մեկնաբանեն այդ նկարը։ Արագ եւ իհարկե հումորով։ Նկար համար 1։ Մոդելները, Գարիկ։ Դե բալ ինչ անել խեղճ մանությանը, որ շեյխերը սենց են մտե մոտը։ Միսակի մոտ։ Արմեն Սուքյասյանը կիսով չափ սափրվելուց հետո։ Եկեք մյուս նկարը։ Կարակ իրար հետ լավ։ Գուցե նույն բանն եք ասում։ Նույն բանն եք ասում։ Թող ես ասեմ նոր դու էլի։ Արմեն Մանուկ Սուքյասյան։ Արմեն Մանուկ Սուքյասյան։ Տարբերակ ունեն մոդելները։ Եղել է սենց բան։ Հիշում եմ։ Մոդելներ, давайте։ Վարչապետի եփածն ուրիշ է։ Գորջան, այս տանակները 4 մատ անցնում են, թե չէ։ Հաջորդ նկարը։ Միսակի մոտ։ Նիկոլ ջան, տեղը դիթե չի կվնասես մեզ։ Так, մոդելներ, Գարիկ։ Գորջան, պատկերացնում ես ասում 90% ներգաղթ կա, 90% ներգաղթ, ով է տեսան։ Հաջորդ նկարը։ Էս իքներ էր, թե։ Գարիկ։ Վլադիմիր Պուտինի դեմքը, երբ կերավ Նիկոլ Փաշինյանի սարկածը։ Նա։ Մեդվեդևը օբշի բլդուխ արե Պուտինին։ Հաջորդ նկարը։ Թե ինչ տեսք պետք է ունենային մեր հավաքականի տղաները Իտալիա-Հայաստան խաղից հետո։ Սակի մոտ։ Ես ֆուտբոլ վաբշե չեմ նայում էլի։ Իմպրովիզացիա երկրորդ փուլն է ավարտվեց եւ վերջապես իմպրովիզացիա երրորդ փուլը, որը կոչվում է հարց հանդիսատեսից։ Խնդրեմ, հանդիսատես համար 1։ 1 կիլո երկաթնա ծանր թե 100 կիլո բամբակը։ Այո, շատ տրամաբանական հարց է։ Եվ այսպիսով հարցը խնդրում եմ նորից հնչեցրեք։ 1 կիլո երկաթնա ծանր թե 100 կիլո բամբակը։ Կլինի ես ռուսերեն պատասխանեմ։ Չգիտեմ։ 1 կիլո երկաթն է ծանր թե 100 կիլո բամբակը։ Հա, հիմա պատասխանեմ։ Ես շատ շնորհակալ եմ իմ ծնողներին, որ ինձ լուսաշխարհ բերեցին, մեր հարևանի կնոջը, մեր հարևանի տղային, որ ինձ հաջողանելուց ջուր լցրեց հետևիցս։ 1 կիլոգրամ երկաթն է ծանր թե 100 կիլոգրամ բամբակը։ And it's a problem here, and British time I will be to things. Put a love on beat. Ouch! Bowl! Ow! Անդո եւս մեկ անգամ։ 1 կիլոգրամ երկաթն է ծանր թե 100 կիլո բամբակը։ Ես եմ ծանր։ Այո։ Դա քաղցր ճշմարտությունն է, հարց գեղեցկուց։ Խնդրեմ։
Ինչի են աղջիկները համարվում թույլ սեռի ներկայացուցիչներ։ Որովհետև հարցը կամաց են տալի։ Հաջորդը։ Ինչու է աշխարհը ցուրտ ու խաբուսիկ։ Այդ մարդը ստե չի բայց։ Միսակի մոտ, ընտրեմ։ Ինչու է աշխարհը ցուրտ ու խաբուսիկ։ Որովհետև ագապեսերը բարձր չենք բան։ Այև։ Ինչու է աշխարհը ցուրտ ու խաբուսիկ։ Որովհետև 100 կիլո երկաթն է ծանր։ Շնորհակալություն։ Լսում ենք ձեզ ուշադիր։ Ինչ կլինի, եթե Սերգեյ Դանիելյանը դառնա Անգլիայի թագուհի։ Պատասխանը ջրի երեսին է։ Եվ այսպիսով, հարցը հնչեց, Գարիկը։ Ինչ կլինի, եթե Սերգեյ Դանիելյանը դառնա Անգլիայի թագուհի։ Անգլիայի սենատը կկոչվի քեյք։ Պարլամենտը, բայց լավն է։ Եվս մեկ անգամ։ Ինչ կլինի, եթե Սերգեյ Դանիելյանը դառնա Անգլիայի թագուհի։ Անգլիայի թագուհուն մենք բոլորս կտեսնենք վերջապես մերկ։ Ահա, շնորհակալություն եւ Ես խփնվել եմ Նինայի վրա։ Ինչ կրամենեմ, որ ես սիրտը գրավեմ։ Ահա, եւ Նինան պատասխանի ձեր հարցին։ Ես խփնվել եմ Նինայի վրա։ Ինչ կրամենեմ, որ ես սիրտը գրավեմ։ Ինչ պետք է արել ես, դուսը սպասի, ես կգամ։ Վերջ, կարծես թե վերջ, բուրը ծափարություններ, Միսակի մոտ թիմ, մոդելներ, ավարտվեց իմպրովիզացիա փուլը, մենք լսեցինք թիմերին եւ միգուցե Սերգեյ Դանիելյանի եւ Գոռ Հովհաննիսյանի կարծիքները փոխվեցին կամ չփոխվեցին, լսենք ձեր կարծիքները։ Դե բոլոր իմպրովիզացիաները, ինչ որ ես լսել եմ այս ամբողջ պրոյեկտի ընթացքում, այսօրվա իմպրովիզացիաները լավն են։ Գոնե մեկ ու մեջ, այսպես ասած, ժպիտ էին առաջացնում, ծաղում էի անգամ, գոռը քանդվեց մի երկու անգամ։ Լավ է, ասենք ինձ դուր եկավ, ապրեք։ Մի անգամ էլ ծափվեք մեր թիմերի Ինչ կասի քանդված գոռը։ Երկու թիմերն էլ կարելի է ասել, որ հավասար իմպրովիզ խաղացել են։ Մենք հիմա ինչքան էլ ասենք ծիծաղալու թե ծիծաղալու չի, Արամը ու Արմենը պետք է ընտրեն։ Թիմերին մաղթում եմ հաջողություն ու թող ճիշտ որոշում կայացվի եւ հաղթի լավագույնը մոդելները։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Դե ինչ կարծես թե բոլոր խոսքեր ասված են, մնացել է լսենք ամենակարևոր խոսքերը այսօրվա երեկոյի։ Ում են ընտրելու Արմենը եւ Արամը, որ թիմն է գնալու եզրափակիչ, իսկ որ թիմն է այսօր լացելու։ Եվ իհարկե հետևեք Funny Man Production Edge-երին Instagram-ում եւ Facebook-ում։ Իմպրովիզ մրցույթում, այո, սկզբում շատ ավելի լավ տեսք ուներ Միսակի մոտը, հետո արդեն մոդելների թիմը սենց հավաքեց, բայց ընդհանրորեն հավեսելից դուր եկավ։ Ստե խնդիր կա։ Երկուսն էլ, եկեք համաձայնենք, որ հավասար թիմեր են։ Մենք հիմա բարդ իրավիճակում ենք, լուրջ չգիտենք ում ընտրենք։ Դրա համար մի հատ պրոստը հասկանանք ես ու Արամը ճիշտ ենք մտածում, թե չէ։ Ով է կարծում, որ եզրափակիչ պետք է գնա Միսակի թիմը։ Եվ ըստ այդմ, ով է կարծում, որ պետք է եզրափակիչ գնան մոդելները։ Ապե պրոստը բացահայտ մոդելները ուժել էին։ Այսօր ֆուտբոլի ֆեդերացիայից լիքը տղեկ եմ հրավիրել։ Ֆուտբոլի տղեկ եմ կանչել, դա անարտար է, անուչան, պայլուբոմը, հենա։ Առողջ մարդիկ են։ Իքոն չփսակված տղա։ Այսինքն Դու համաձայն ես, որ հանդիսատեսը ասում է, որ մոդելները պետք է անցնեն։ Համաձայն եմ, որ տղեկը այսօր գերակշռում են դահլիճում։ Մոդելներում էլ կան երկիշներ։ Կա։ Ամեն գեղեցկույնների մեջ նաև Ապա Միսակ ինչ վատ մոդել է անգել, մի հատ կառուցվածքը նայեք, Ճաշակի հարցը։ Ծալածունի լյուբոյ մոդելի։ Ռուսերեն լավ խոսք կա, կրուգլի тоже ֆորմա։ Իհարկե։ Թող մի բան ասեմ, վերջնական որոշենք։ Նայ, երկիչների թիմում բոլորը երկիչ են, ես երկիչ չեմ։ Կա վարող Յանան, դու շոումեն, դուք իրար հետ դուետով կարաք վարեք։ Ես այդ թիմի հետ ինչ անեմ։ Ես ընտրում եմ մոդելներին։
Արմեն Սուքիասյանը իր ձայնը տվեց մոդելներին։ Ես նախ ուզում եմ մոդելների մասին խոսամ, որովհետև ոչ թե այստեղ անելիք կունենամ, թե անելիք չեմ ունենա։ Թիմը շատ լավ թիմ է, անկեղծ ու կողքից երիտասարդը Գարիկը, որը շատ ուժեղ դերասան է, բայց ոնց որ Արմենն ասում է, ես քյարթ ու տղա եմ։ Քիչ ու պսակված։ Այստեղ հարց չկա։ Այսպիսի բարդ իրավիճակ դեռ տեղի չունեցա այս բեմում, քանի որ երկու պրոդյուսերը ունեն տարբեր կարծիքներ։ Համաձայն ես։ Համաձայն եմ։ Ահա։ Ես մոդելների հետ գնում եմ եզրափակիչ։ Ես անկեղծ լրիվ համաձայն եմ, ես Արմենին հենց մոդելել միշտ պատկերացրել եմ։ Գեղարվեստական թիմը ինձ թվում է չի մերժի, մենք որոշեցինք ամեն մեկս մի թիմով գնանք եզրափակիչ։ Ես էլ եզգիչների հետ եմ գնալ։ Եվ այսպիսով երկու թիմն է անցնում են եզրափակիչ մոդելները Արմենի հետ, Միսակի մոտ թիմը Արամի հետ, խնդրում եմ զբաղեցրեք ձեր տեղերը։ Բոլորն էլ գիտեն, որ թիմն է չեմպիոն դառնալու։ Մեզ երկիշներին կրելը շատ հեշտ է լինելու։ Թե ով է դառնալու չեմպիոն կդիտեք շանթի եթերում այսօր այսքան։